ես իսկապես ամեն անգամ, դիկին զորավան, չի գիտեմ դուք ոնց, ամեն անգամ ասում սա երևի վերջնա, վերջին անգամ, այս ամենից հետո, այս դիկինը կհանգստանա, նորից, այսպես ինչ-որ մի գրառում էր արել, չի գիտեմ ինձ, չասեմ կարմիր գծեր անցել, որտեղ դա վաղուց է եղել, ինչ անցել, դժվարանում եմ ասել, և եթե անկեղծ լինեմ, սիրել հետևորդներ, մենք ամեն անգամ ասում ենք վերջ, մենք երսաս չենք անդրադառնալու, բայց ինքն է այնպիսի մի սահմաններ անցնում, այնպիսի մի բան անում, որ ասում ես չէ, լավ, այս անգամ էլ սրան այսպես ասած, ինչպես ասում են, տեղը ցույց տանք եւ ասեմ, խնդրեմ, ձեր Շնորհակալ եմ, անկեղծ ասած, ես եկել էի հստակ մտադրությամբ, հիմա այստեղ էլ նստած են, ես լսում էի տիկին Հայաստանի եւ տիկին Լիդային, շատ դժվար է մայրերի ներկայությամբ խոսել եւ իմ խոնարհումը նորից ձեզ. Չկա բար, չկա ոչ, չես կարող ասել ցավը կմեղմանա, դա երբեք չի անցնելու, ցավը կմեղմանա միայն այն ժամանակ, երբ որ լինի արդար հատուցում, դա միանշանակ է։ Անկեղծ ասած, ես եկել էի Տիկին Թոմասյան ասելու, որ դիմում եմ բոլորին, բոլոր լրատվամիջոցներին, դիմում եմ բոլոր քաղաքական գործիչներին, ես հասկանում եմ, շատ դժվար է, ինքս առաջի անգամ շատ էմոցիոնալ արձագանքեցի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի տիկնոջ հերթական իմ վստահ համոզմամբ ցինիկ եւ անմարդկային գրառմանը։ Ես եկել էի, որպեսզի կոչ անեմ, որ պիտի իրեն բոյկոտել, պիտի չանդրադառնալ իրեն, եւ ես պիտի փորձեմ հոգեբուժության դասագրքերի միջոցով բացատրել, թե ինչու պիտի չանդրադառնալ իրեն։ Հասկանում եք, ընդհանրապես ադեկվատ, նորմալ մարդիկ կենսական էներգիային ստանում սիրուց, ես, դուք, Տիկին Հայաստանը, Լիդա Մայրիկը, բոլորս մենք, երբ որ կասել, մենք կենսական, պոզիտիվ, դրական արարելու էներգիա ենք ստանում սիրուց։ Այդ տիկինը էներգիա է ստանում ապելությունից, եւ մենք ինչքան հայհոյում ենք իրեն, ինչքան անիծում ենք, ես հասկանում եմ Տիկին Հայաստան, Տիկին Լիդա, շատ դժվար է զսպել էմոցիաները, ես հասկանում եմ, այնպիսի բաներ է գրվում իր անունից, Տիկին Թոմասյանը տեքստերը ինքը չի գրում, այլ հարց է, որ այդ տեքստերը արտահայտում են իր հոգեվիճակը, ինքը չի կարող կապակցված գրագետ նախադասություն գրել, այլ բան է, որ այդ տեքստերը արտահայտում են Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի անձնական վախերը, բացեք, ուրեմն կրիմինալիստիկայի դասագրքեր, մարդասպանները այսպես ներքին վնասդով անընդհատ վերադառնում են սպանության վայր, մարդասպանները սարսափելի վախենում են, իրենք գիտեն, իրենք զգում են, իրենք հիմար չեն, իրենք շատ լավ հասկանում են, իմ ընկերներից մեկը մեկնաբանել էր այդ տիկնոջ գրածը որպես դիակապտություն, որպես նեկրոֆիլիա, որպես դիակների հանդեպ սեռական ձգում, չէ, այդպես չէ, վստահաբար դա խոսում է կենթանական, անասնական վախը, իրենք շատ լավ գիտեն, ինչպիսի արյան տակ են մտել, իրենք շատ լավ հասկանում են, որ այդ արյան պատասխանը միևնույն է, գալու է մի օր, եթե Աստված կա, Նիկոլ չի պիտի լինի, իսկ Աստված կա, բայց Տերին կներես, մենք չենք սպասելու քո դատաստանին, մենք այդքան ժամանակ չունենք, քո դատաստանը լինելու է, ես ասել եմ եւ նորից կրկնում եմ, ես ավելի քան վստահ եմ, ինչու Սատանան սրանց չի տանում դժոխ, որտեղ նրանք դժոխքնել են ավիրելու, որտեղ անգամ դժոխքում դժոխայի, բայց խաղի կանոններ կան, նրանք այդ խաղի կանոններն են ավիրելու, այո, լինելու է Աստծո դատաստան, բայց եթե մենք հիմա ոչինչ չանենք, եթե մենք նստենք եւ սպասենք Աստծո դատաստանին, ապա զոհերի թիվը լինելու է, ես խոսում եմ միայն պաշտոնական, ոչ այլևս 5200-ը ավելին, հիմա գնացեք Եռաբլուր, Տիկին Լիդան էլ կվկայի, Տիկին Հայաստանն էլ, դատարկ փոսեր են ապագա զոհերի համար, դիահերձարանների մոտ գնացեք հերացու դատաբժշկական կենտրոն, դիակների դալալներ են կանգնած, ովքեր հատուկ ուղարկված են, որպիսի ծնողներին այսպես մոտենում են, հատուկ մարդիկ են, սրանց ընդդիմություն սովորեք, թե ինչ փայլուն է աշխատում սրանց քարոշչական տեխնոլոգիաները, հատուկ մարդիկ են ուղարկում, մոտենում են ծնողներին, ասում են, տարեք ձեր գյուղը, ձեր որդու դիակը, ինչի եք ուզում տանեք Եռաբլուր, Եռաբլուրում ինքը խառնվելու է բոլորի հետ, տարեք, որտեղ չեն ուզում վիզուալ առումով, որ տեսնեն, որ Եռաբլուրը մտել է արդեն քաղաքի կենտրոն, հա,
մտելա բնակելի շենքեր, բնակելի շենքերի բնակիչներն ասում են, մենք ամառվա շոգին անգամ փակում էինք պատոհանները, որտեղ երեկոյան քամուց այդ դրոշների խշշոցից արումները սառում էր։ Այո, այո, ասում են Տարեք, Տարեք ձեր գյուղերը, որպեսզի վիզուալ մենք չտեսնենք, տեղ չկա, Եռաբլուրը արդեն պիտի գա, մտնի լփիկ սամոյի օբյեկտները, այդ տարածքը արդեն Մալացիայի շուկա աչով ձախով ամբողջ մայրուղիներով տարածվելու է։ Ես շատերն ասում են այդ տեքստերը Աննա Հակոբյանի անունից գրում է Նիկոլա, դա Աննան չի գնում միանշանակ, Նիկոլի ձեռագիրը չի միանշանակ, հայկական ժամանակում մի տղա կար, ես վստահ եմ, որը վախեցավ, չհերիքեց, չուզեցավ մնալ պատգամավոր, մանդատը վայր դրեց եւ հիմա իրենց քարոշչական թիմում է աշխատում։ Ես իմ տեսակետն է, որտեղ շատ քիչ լրագրող կա, որոնք ձեռագիր ունեն, ես կարծում եմ պարզապես ինքը փոխանցում է, թղթին է հանձնում Աննայի եւ Նիկոլի անանձնական, ներանձնային, անմարդկային, բնազդային վախերը։ Իրենք սեփական վախերի գերին են դարել եւ այսօր հյուսիսային պողոտայով քայլելը 100-ից ավել թիկնապաների ուղեկցությամբ դա սեփական վախը հաղթահարելու, ինչ ասեմ, քայլերթ էր։ Երբ որ դու ինչ որ բան պիտի անես, բայց վախենում ես, ասում ես, չէ, սա հաղթահարելու համար ես սա պիտի անեմ, ես պիտի անեմ սա, իմ ներքին վախերը, իմ ներքին երկյուղները, իմ ներքին սրբազան սարսուրը հաղթահարելու համար։ Այդ քայլերթը ուղված էր ինձ ներքին վախերը հաղթահարելուն։ Ես, գիտեք, շատ ցավալի է, հասկանում եք, հայրը ուղիղ եթերով դիմում է, դա նաև օրենսդրության խախտում է, ասում է իմ տիկին, իմ տղայի նկարը հանի քոեջից, դա Հայաստանի օրենսդրության կոպտագույն խախտում է, ցինիկաբար, լկտիաբար ոչ միայն չի հանում, այլև հատուկ երեկվա գրառման մեջ դիմում է Մխիթարներին, Արսեններին, Ալեններին, այն տղաներին, որոնց ծնողները այն քիչ, այո, քիչ ուրեմն բանակում են, ովքեր ամեն օր պայքարում են նրա դեմ, ինչպես օրինակ Աստղիկ Գալեյանը, Աստղիկ ջան, ծնունդը շնորհավոր, ես գիտեմ, այսօր Աստղիկ Գալեյանի ծնունդն է, Աստղիկ ջան, սիրելիս, շնորհավոր, ես չունեմ բարեր, ես գիտեմ, որ քո Մխիթարին նոր Մխիթարդ թող լինի Մխիթարություն, ես գիտեմ, որ ցավը չի անցնելու, նա հիմա տիկին Լիդան էլ, տիկին Հայաստանն էլ էստեղ նստած, միանում են շնորհավորանքներին։ Ինչևէ, եկեք, ես չեմ ուզում իր մասին խոսել։ Ինչպես եմ փորձել հայտնվել քո մարմնում, վստահ եմ, որ զգում ես ինձ, ինչպես եմ ես զգում քեզ, Աննա Հակոբյանի։ Ես ասում եմ, դա տիպիկ բացեք, ես վախենում եմ, տիկին Անժելա, տիկին Թոմասյան, ես սարսափում եմ, այո, դա սարսափելի է, դա զարհուրելի է, դա անասնական, կենթանական, սեփական մահը կանխազգող, սեփական զարհուրելի վախճանը կանխազգող կնոջ, ինչ ասեմ, զկրտոցներա, սեփական զարհուրելի վախճանը ինքը շատ լավ գիտի, ես ասել եմ, այս մոլորակում իրենք գերեզման չեն ունենալու, իրենք գնան մի հատ ուրիշ մոլորակ փնտրեն, ես զարհուրում եմ, ես չեմ կարողացել միջև վերջ այդ, ինչ ասեմ, հոգեկան ստրիպտիզը կարդալ, դա հոգեսերապաթոլոգիկ ստրիպտիզ է, որը պիտի փնտրել հոգեբուժության դասագրքերի մեջ, ինձ մի ստիպեք մեկնաբանել խեղված հոգեբանություն ունեցող, վախեր ունեցող, սարսափելի սեփական վախճանը, նա որ այդ գրելա կամ նա այն տղան լրագրողը, որ գրելա իր փոխարեն այդ տեքստը, նա վիզուալ պատկերացրելա իր վախճանը, նա միգուցե նաև իր երազներում տեսելա իր վախճանը, եւ այդ ամեն ինչը հոգե, մարդկայնորեն, եթե իրենք այդքան արյան տակ մտած չլինեին, մարդկայնորեն ես կցավակցեի իրենց, ես նույնիսկ իսկապես, որովհետև ողբերգություն է, ամեն օր դու հասկանաս, անգամ քո երազներում, քո մտքերում դու տեսնես ու կանխազգաս քո եւ քո ընտանիքի վախճանը, ես չեմ ուզում, ես սարսափում եմ, ես վախենում եմ, որովհետև ամեն մի բառը սրբապղծություն է, այդ տեքստը կարդալու համար մարդ պիտի խաչակնքեր, մի հատ էլ խաչ դներ կողքը, մի հատ էլ սուրբ ջուր թափեր այդ սրբապիղծ այդ տեքստերի վրա, գիտեք,
Ես զարհուրելի բան պիտի ասեմ, չտամ հա միջազգային այն խոշորագույն հա կազմակերպության անուն, ով տեղեկատվություն ինձ փոխանցել է, հիշում եք չէ, օրեր առաջ Գենշտաբի պետը, ով տխմարագույն ինչ-որ վերլուծություններ էր անում, ասում է 130 քառակուսի կիլոմետր, դա տխմարագույն չէ, դա փաստ է, կա թիմա տխմարագույնին էլ կանդրադառնանք, ուրեմն 130 քառակուսի կիլոմետր Ադրբեջանը գրավել է Հայաստանի սուվերեն տարածքը, որ պատկերացնեք 30 քառակուսի կիլոմետրը ինչ է, ասեմ, որ Գյումրիի տարածքը 45 քառակուսի կիլոմետր է, այսինքն 3 հատ Գյումրի, պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության մեծությամբ երկրորդ քաղաքը, 3 Գյումրի, Ադրբեջանը գրավել է Հայաստանի սուվերեն տարածքը, շատ անտարբեր, այդ մասին ասում է Գենշտաբի պետը, եւ ասում է որ մենք դեռևս այո դիակներ ունենք, դիակներ ունենք մեր սուվերեն տարածքում, եւ Ադրբեջանը, ռազմական հանցագործ Ադրբեջանը, որ ռեխը Սոչիում, Պրահայում բացել էր Ալիևը, Ադրբեջանը ռազմական հանցագործ թույլ չի տալիս, որ մենք մեր որդիների դիակները հետ բերենք, միջազգային կազմակերպություններից մեկը, որին ներկայացուցիչները աշխատում են թե Հայաստանում, թե Ադրբեջանում, պիտի ասեմ, որ այն ծնողները, ովքեր շարունակում են պաշտպանել այս հանցագործ ռեժիմը, լսեն եւ հասկանան, իսկ այդպիսի ծնողներ կա, ասեց ցավոք սրտի այդ կողմից, ադրբեջանական այլևս զավթված դիրքերի կողմից դիտարկում արված է, եւ շատ մեծ է վտանգը, ռիսկը, որ տղաների դիակները հոշոտվել են վայրի գազանների կողմից, հասկանում եք, դուք հասկանում եք այն ծնողի ցավը, որ ամեն օր պատկերացնում է, թե ինչպես է իր որդու մարմինը հոշոտում վարազը կամ շակալը, հասկանում եք, հիմա տիկին Հայաստանը լացում է, եկ կներեք, ես միգուցե ցավեցնում եմ, բայց ես չեմ կարող այդ ամենը չասել, Գենշտաբի պետ հարց է տալի լրագրողը, ասում է, բա այդ ադրբեջանցիներին, որ առել էիք շրջափակման մեջ, ինչու չգերեվարեցիք, այդ հիշում եք չէ, որ ասում էր, մենք իրենց ճանապարհները փակել ենք, որ իրենց հաց ու ջուր չտանեն, որ սովից հետ քաշվեն, հա, այսինքն ինքը անում ամենակարևոր խոստովանություն, ասում է, որ իրենք մեր շրջապակման մեջ են, ճանապարհները փակել են, եւ գիտեք ինչ է ասում, բռնվեք, չընկնեք, ասում է, իրենց գերեվարելու համար մենք պիտի ընդհուպ մոտենայինք ադրբեջանցիներին, իսկ դա կարող էր վտանգ ստեղծել մեր զինվորների համար, բա ուրիշ, բա ադրբեջանցիները, որ գերեվարում են, կարող է հերավար պուլտով են գերեվարում, անարգում, հոշոտում, գլխատում, սպանում մեր զինվորներին, բա որ այդքան դուխ չունեք որպես Գենշտաբ, այդքան դուխ չունեք որպես գեներալներ, որ անգամ շրջափակման մեջ գտնվող ադրբեջանցիներին կարողանաք գերեվարել, ասում է, բա որ մոտենանք կարող է իրանք կրակեն, բա պատերազմ է, պարոն գեներալ, ես ձեր ազգանունը չգիտեմ, բա պատերազմ է, բա պատերազմի ժամանակ կրակում են, պատերազմի ժամանակ կրակում են, հասկանում եք, ինչ է նշանակում իրենց ուղիները, ամբողջ սնուցման ուղիները մեր վերահսկողության տակ էր, բայց մենք չէինք ուզում իրենց գերեվարել, որտեղ դա վտանգավոր էր, այսպիսի բան, այս միտքը Գենշտաբի պետի Տիկին Թովմասյան պիտի ներառել, երևի, ինչ ասեմ, չգիտեմ, որ սուն զին սաղլներ պատերազմելու արվեստը կոմեդիա գրեր, երևի այս ձևակերպումը կոմեդիայի մեջ պիտի ներառվեր, հիմա ձեր թույլ տվությամբ ես անդրադառնամ, կարո Փալյաններ եք, հա հա, դրան անդրադառնամ հպանցիկ, որովհետև ես շատ ցավում եմ, եւ որ երբ որ գիտեք, ես հիմա հասկանում եմ հեղափոխական եւ ընդդիմադիր ծնելու եւ կերտելու տեխնոլոգիաները, երկար ժամանակ գարո ինքը, երբ որ Հայաստանում է, ինքը մի քանի տեսել եք, չէ, նկատել եք, մի քանի ձև ա գրում իր ազգանունը, հայաստանյան եւ սփյուռքյան հայ աուդիտորիայի համար ինքը Փալյանն է, հայկական ազգանունով, թուրք ադրբեջանական թրքական աուդիտորիայի համար ինքը Փալյան, այսինքն հայկական վերջյան, վերջածանցը չկա, այո, ես ցավում եմ, որ ես էլ եմ դարձել այդ մանիպուլյացիայի զոհը, երբ որ ինքը Թուրքիայի Մելի Մեջլիսում բարդացնում էր նահատակված, չգիտեմ, Գրիգոր Զոհրաբի, Մյուսի, Ռուբեն Սևակի, Սևանի Միսևակի եւ մյուսների նկարները, ես մտածել եմ, որ արյան մեջ հայի արյուն կա, հասկանում եք, բայց մենք հասկանում ենք, որ Էրդողանները, Ալիևները, ահա այդպես ծնում, սնում, մեծացնում են գործիքներ, որոնք պատեր պահի
պիտի օգտագործվեն թուրքական շահը սպասարկելու համար։ Այո, Փայլյան գարո, քեզ ծնել են, քեզ սնել են, քեզ թույլ են տվել ընդդիմադիր դիապազոն, որպեսզի այսօր, այսինքն այս թուրանական ծրագիրը, թուրքական ծրագիրը ծրագրված է եղել շատ վաղուց, երբ որ իշխանության չեն լինի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, ովքեր Արցախ չէին հանձնելու, բայց դուք գիտեիք, դուք սպասում էիք, որ գալու է ձեր աստղային ժամը, եւ իշխանության լինելու է մեկը, որը սպասարկելու է ոչ թե հայկական, այլ թուրք-ադրբեջանական շահը, եւ կարո փայլյանները, փալյանները, հա, փայլանները կամ փալանները, ավելի ճիշտ, հենց այդ ժամանակ են պետք գալու, որ գան եւ այստեղ ասեն, իրենց Թիթերում գրեն, ոգեկոչում եմ Խոջալուի ցեղասպանության զոհերի հիշատակը, եւ այո, գրելա, ոգեկոչում եմ, եւ մենք պիտի կանգնենք Ադրբեջանի ժողովրդի կողքը։ Էն Խոջալուի, երբ Այազ Մութալիբը ինքը ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցում ասել էր, որ Խոջալուն կազմակերպել է ադրբեջանական ընդդիմությունը Այազ Մութալիբովին, այսինքն իրեն իշխանությունից հեռացնելու համար։ Եվ ի դեպ նույն Նիկոլա, ուրեմն միջազգային հանդիպումներից մեկի ժամանակ հենց Ալիևին հակադարձեց, ցիտելով Այազ Մութալիբովին, բայց այս Փալյանը, կարո Փալանը, Էրդողանի Փալանը, ուրեմն կոչ է անում ոգեկոչել, կանգնել Ադրբեջանի ժողովրդի կողքը, եւ հավասարության նշան է դնում Սումգայիթի եւ ֆեյք Խոջալուի միջեւ։ Ես ինքս Տիկին Թոմասյան տարիների ընթացքում աշխատելով ԵԽԽՎ-ում բացահայտել եմ նաեւ, թե ինչ տեղեկատվական ուղեղի լվացում էր անում Հեյդար Ալիևի հիմնադրամը, որը գլխավորում է Մեհրիբանը, ամեն տարի Ստրասբուրգում մեր սեղանին էին դնում գունավոր մի հատ ալբոմ, եւ Խոջալուի, ըմբռթ նայում եմ, այս տարի Խոջալուի զոհերի թիվը ավելացել է, մյուս տարի ավելի ավելացել, հետո մենք նայեցինք, երբ որ մեր ձեռքը ընկավ Կոսովոյի զոհերի նկարները, հա, մենք գրխատված, այո, բռնաբարված, մաշկահամած, մենք տեսանք, որ Կոսովոյի նկարները վերցրել, դրել է, հա, Մեհրիբան բաջին դրել է այդ ալբոմների մեջ, և ներկայացրել որպես հայերի կողմից կազմակերպված Խոջալուի ցեղասպանության զոհեր։ Եվ ահա Էրդողանի Փալանը գալիս է այստեղ, նույնիսկ գնում է, հա, հանդիպում աուդիենցիա խնդրում երրորդ նախագահի հետ, և կոչ է անում համախմբել, և փայլուն էր, հա, երրորդ նախագահի պատասխանը, ինչի շուրջ համախմբվենք Նիկոլ Փաշինյանի դավաճանության շուրջ, ես կարծում եմ, ուրեմն պրեմիայից Էրդողանը կզրկիցես, կարո Փալյան, որտեղ դուք ձեր միսիան չկատարեցի, եւ ի դեպ, այո, պայթեցիք որպես ական, եւ ի դեպ Տիկին Թոմասյան ինքը ներկայացնում է Թուրքիայի Միլի Մեջլիսում քրդական կուսակցությունը, այդ կուսակցության բոլոր լիդերները բացի կարո Փալյանից բանտում են, սա արդեն բավարար ցուցիչ է, որ կարո Փայլանը Էրդողանի Փալանն է, որին իրենք սնել, մեծացրել, թույլ են տվել Միլի Մեջլիսում, հա, ցեղասպանության շուրջ, հա, որոշակի խոսքի դոզա ազատություն, որտիսի ահա այս առանցքային պահերին իրենց կարևորագույն գործիքին դնեն օգտագործման մեջ, ինչը այստեղ որպես ական պայթեց։ Եկեք դրանով, ես ցավում եմ, այո, որ իսկապես որպես պատգամավոր հավատացել եմ նրա հայ լինելուն, անկեղծությանը, եւ Ստրասբուրգներում եւ Բրյուսելներում պաշտպանել եմ, բղավել եմ, կոչել եմ, այո, Տիկին Հայաստանն էլ ասում է, հիշում եմ, ոնց էի կարո Փայլանին պաշտպանում ես, ես շատ քաղաք, գիտեք, եթե որ հիմա հետահայաց նայում եմ, շատ բաների համար ունեմ խնդրելու ներեգություն, առաջին ներեգությունս, որ ես չեմ դադարելու մշտապես ասել, դա Նիկոլ Փաշինյանի սատարումն էր, եւ որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ նրա առաջադրումը վարչապետի պաշտոնում, դրանով հիմք դնելու Հայաստանի կործանմանը ծնկաչոք, ես ներեգություն եմ խնդրում, եւ չգիտեմ իմ ես մեղքին քավում կա թե չէ, մեկը նա էր, որ այո, ժամանակին չգնահատեցինք բանակցային են ժառանգությունը, որտեղ անընդհատ այդպես թունավորված էինք, մենք էլ նախկիններ, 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 այդ մանտրայի նման ասվող այդ թույնը, որ կաթում էր բոլորից սրտում, դա փայլուն բանակցային փաթեթ էր,
Nor am veradarțel Parizit, europații porțaghetneri hetem hosum. Asumen madridian banaxvați patetă. Vorin hasele nachin ișhanuțiune, dar divana ghidacan ședevăr. Esor carelia hamarel. Iem nereguțunem hântrum, Erdogani palanin, Եվրոպական կառույցներում պաշտպանելու եւ սատարելու համար։ Եվ հիմա կոչ եմ անում, ես գիտեմ, որ այս իշխանությունը չի անելու դա, ես վստահ եմ, որ ապագա իշխանությունը Կարոփայլանին Հայաստանում հրճակելու է պերսոնա նոն գրատա։ Նա այլևս պայթված ական է, ինչպես պայթված ական է Սերժ Թանկյանը, ինչպես պայթված ական է Սերժ Սարգսյանի ձեռքից Հայաստանի անձնագիր վերծրած Արսինեն էլ մի քանի անգամ Արսինե Թանկյանը, ի՞նչ է դրա անունը, Թանկյան է։ Խանջանով, հա, չգիտեմ, ծալապատիկ խոնարվել էր Սերժ Սարգսյանի առաջ։ Գիտեք, ինչի՞ չեք ապեց Սփյուռքի համաժողովին, չեք աներկուսները։ Բա գայի, բա Սերժ, ես դենց եմ ափսոսում Սերժ Թանկյան, որ քեզ նվիրել եմ Սամվելի, իմ Սամվելի երկհատորյակ, այդ սուրբ գիրքը քո նման սրբապ իղթի ձեռքում չպիտի լիներ։ Այո, ես ցավում եմ նաև դրա համար։ Հիմա եթե թույլ տաք վերադառնանք այս էմոցիոնալ, այո, այո, հա։ Իրան, Իրանի այս, այո, էմոցիոնալ։ Գիտեք, ես երեք ես չեմ կարողանում Նիկոլին լսել, բայց ստիպված եմ եթերներ գալուց առաջ լսել։ Ինչ ասեմ, ամեն անգամ ես համոզվում եմ, որ մենք գործ ունենք Օսկարակիր մակարդակի մանիպուլյատորի հետ։ Ինքը հայտարարում է, որ Ռուսաստանում, Սոչիում ես ըստ էության ասում եմ Սոչիի եւ Պրահայի սկզբունքների միջև, մոտեցումների միջև տարբերություն չկա, դա խայտարակ եւ անամոթ սուտ է։ Ռուսական կողմի առաջարկը եւ ասում եմ, ես ընդունում եմ, թե ռուսական կողմի առաջարկած 15 կետերը եւ այստեղ էլ ասում եմ, մեզ համար ընդունելի է նաեւ արևմտյան առաջարկած մոդելը։ Չի կարող, հասկանում եք, հիմա բացատրեմ ձեզ պարզ մարդկային լեզվով, ինչ առաջարկում Ռուսաստանը, իհարկե դա մեզ համար լավագույն տարբերակը չէ, բայց Ռուսաստանի առաջարկած 15 կետում, իդեպ հենց 15-րդ վերջի կետում առաջարկվում է Լեռնային Ղարաբաղի հարցը, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ հարց, ընդհանրապես կոնֆլիկտը առանձնացնել եւ թողնել հետոին, ինչպես երկու օր առաջ ասած Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կապիրկինը, թողնել ապագա սերունդներին։ Արևմտյան մոդելը, ինչին Ալիևն էլ վերջում ասեց Պրահայում, որին համաձայնություն տվել է Նիկոլ Փաշինյանը, Ալիևը ասեց, որ սեղանի շուրջ նստած մարդիկ, այդ թվում Նիկոլ Փաշինյանը, որևէ առարկություն չունեին արևմտյան մոդելին, որը ենթադրում է Արցախը Ադրբեջանի կազմում հենց հիմա, հենց հիմա պայմանագրով, իդեպ տեսնում եք, Վրաստանը նորից մեյդանա ընկել, առաջարկում է դառնալ այն պատմական հարթակը, որտեղ կստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Ուրեմն այսպես, ռուսական մոդելը, որին իդեպ ի հեճուկս Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի, որտեղ վերջում թե Նիկոլի թե Ալիևի բերան դեմքից այս դժգոհությունը կար, Ռուսաստանը կարողացավ ոչ թե մեր համար սեփական շահերը տարածաշրջանում պաշտպանելու համար կարողացավ չֆիքսել խաղաղության պայմանագիր հիմա, միջանցք չֆիքսեց երակողմ այդ հայտարարության մեջ, այսինքն Նիկոլն ասում է, ես օքեյ եմ Պուտին, եթե կարող ես հասի նրան, որ Արցախի հարցը հետաձգվի, բայց եթե ոչ, ես համաձայն եմ Պրահյան տարբերակին, արևմտյան մոդելին, որտեղ հիշեցնում եմ Նիկոլը Արցախի ժողովրդի հարցը ցիտում եմ, իջեցվեց միջև, ուրեմն Ղարաբաղում էթնիկ հայերի անվտանգության մակարդակի, այսինքն ինքը համաձայնել էր, ինչպես ասեց Ալիևը արևմտյան տարբերակին, եւ հիշում եք Ալիևի խոսքերը, ասեց այդ համաձայնությունից հետո ես որևէ առարկություն կողմերի միջև, այնտեղ նստած էին Մակրոնը, Ալիևը, եթե չեմ սխալվում, Շարլ Միշելը, ուրեմն կարծեմ Հունգարիայի վարչապետներ, այն Հունգարիայի, որտեղ ուրեմն հայ սպա, ուրեմն Գուրգեն Մարկարյանին գլխատած Ռամիր Սաֆարովին, հա, Եվրոբոնդերի դիմաց հանձնում են Ադրբեջանին, որի հետ Հայաստանը մինչ այս պահից չունի վերականգնված դիվանագիտական հարաբերություններ, եւ Նիկոլը բնականաբար, եւ Ալիևը ասած կողմերից որևէ մեկը արևմտյան առաջարկին, որտեղ
Noriți am cărcânum, amragărvum e hens hima, haagutian paimanagrov amragrer Artsakha Adrbejani mas, voreve meka ararkutyun chune yev heto hertaka gitek es hoknel em et tagayi manipulyatsianer yes tsavum em vor hasarakutyan mech mi hatvatska vor sharunakum et manipulyativ kteri utel asuma steg ekav asuma yes steg gnaluts arachel heto e menk kogm klinenk vor rus khagagapahneri mandate 10-15-20 tarov yerkaradzkvi asuma meka ov 20 tvakani noyemberi 20-in storagrel a yerakom kapitulyatsion հայտարարագիր, որտեղ ռուսական խաղաղապահների մանդատը սահմանված է 5 տարի, այսինքն 2.5 տարի հետո, ինքը շատ լավ գիտի, որ Ադրբեջանը երբեք չի համաձայնվելու ռուս խաղաղապահի մանդատը երկարաձգելուն, ավելին ինքը շատ լավ գիտի, որ Ադրբեջանը ուզում է հենց հիմա, դիրեկտ, ուղիղ, ճուստ, հենց հիմա լուծել խաղաղության պայմանագիրը, կնքել հենց հիմա, որպեսզի ռուս խաղաղապահներին ասի, խաղաղության պայմանագիրը կնքված է, ադիո, արիվեդերչի, ռուս խաղաղապահներին, ինքը շատ լավ գիտի եւ հիմա ինչ անում Ալիևը, մտածել որ Ադրբեջանում կա անդիմություն, դա առնվազն ծիծաղելի է, բայց հայտնվել են ինչ որ ֆեյք անդիմադիր քաղաքական կուսակցություններ Ադրբեջանում, ովքեր կոչ են անում Ալիևին չհամարձակվել երկարացնել ռուս խաղաղապահների մանդատը, այստեղ Նիկոլ Լունիչ է գրպանային իբր անդիմադիրներ, որ ուզում է որ իրան մի բան կոչ անեն, որ ինքը անի, այդ դրանց քսի է տալի, ասում է մի հատ այս բանը հավաքվեք եւ կոչ արեք ինձ, օրինակ որ անդիմադիրներին չզրկեմ մանդատից, որտեղ շատ լավ գիտի, որ իրեն դա թույլ չի տվել Միացյալ Եվրոպան։ Եվ հա, գիտեք չեմ կարող անդրադառնալ, չանդրադառնալ նաե, որովհետեւ ամենա, գիտեք ես ամեն անգամ մտածում եմ, որ իրենք դա դիտավորյալ են ասում, որովհետեւ նույնիսկ երբ որ մենք սկսում ենք այդպես բուրըն հակադարձել, դա էլ իրենց համար PR է, ես իհարկե չեմ կիսում այն տեսակետը, որ սև PR-ը նույնպես PR է, ամեն դեպքում Քերոփյանի վերջի հայտարարությունը դա շոկային էր, շոկային, երբ որ մարդը ասում է, որ մեր հասարակության 14%-ը սկսել է ավելի լավ ապրել, բայց դա չի նշանակում տարվա վերջին պատրաստ եղեք, որ աղքատության ցուցանիշը ապրելու է, աճելու է, գիտեք, սենց գլուխդ բռնում ես, մտածում ես, լավ, ես հասկանում եմ, որ իրենք ունեն մի սեգմենտ, որը տգետ է, որին կարելի է մանիպուլացնել ոնց ուզվեն, բայց մի ամբողջ հասարակության մանիպուլացնել էսպես, ասում է 14%, ուրեմն բարելավել է, աճը, եկամուտները աճել են։ Հիմա ես ներկայացնում եմ ընդհանրապես Համաշխարհային բանկի վերջի հետազոտություններից մեկը, Հայաստանին վերաբերող հատվածը, որտեղ նշված է, որ այս տարվա, այսինքն 2022 թվականի առաջին ամիսներին թերսնվածների թիվը եւ հատկապես թերսնված երեխաների թիվը Հայաստանում աճել է 81,000-ով։ Սա հիմա դրեք, համեմատեք Քերոփյանի ասած 14%, ուրեմն աճել է, սկսել են ավելի լավ ապրել մեր հայրենակիցները։ Դուք տեսել եք գնաճը, իրեն գիտեք ինձ զարմացնում է, ես պատկերացնում եմ, գիտեք ես անկեղծ ասած ես այն, որ ասում եմ Սերժի Վախտ սենց գնաճլներ, հիմա դուք այդ մարդու եւ իր ընտանիքը հում-հում կերել էիք, հասկանում եք, Եվրոպայի Փարիզը Եվրոպայի ամենաթանկ քաղաքներից մեկն է, մթերքը Երևանի կենտրոնում եւ նաեւ ասում եմ ծայրամասերում նույնպես Փարիզի Շանզելիզեի ամենաթանկ սուպերմարկետից կատնամթերք, պանիր, յոգուրտ, ես չգիտեմ, առաջի անհրաժեշտության սննդամթերքները 2.5 անգամ թանկ է, երբ որ այնտեղ նվազագույն նպաստը, հա, որ տալիս են փողոցում, հա, գիշերողներին միջև 600, 700, 800, 1000, 1200 եվրո, ես չեմ խոսում միջին աշխատավարձի մասին, որը միջև 2500, 3000 եվրո է, հասկանում եք, բայց դուք լռում եք, ես չեմ հասկանում ձեր լրությունը, ես կարող եմ անընդհատ, ինչպես դուք եք, ձեզանից շատերն են փորձում անընդհատ արդարացումներ գտնել Նիկոլին, ձեզանից շատերն են փորձում Նիկոլից ավել Նիկոլ լինել, ես չեմ կարողանում հասկանալ, դուք ո՞նց եք ապրում, դուք կամ այդ մանիպուլյացիան, դուք ո՞նց եք ուտում, որ ասում է ուսուցչի աշխատավարձը, մենք պիտի դարձնենք 1 միլիոն դրամ, դուք հավատում եք դրան, հա, դուք հավատում եք, այդ նույն մարդն է, որ ասում էր 75,000 դրամ ստացողը անգրագետ է,
ուսուցիչների 70%-ը ստանում է 75,000 դրամ։ Հիմա հարց եմ տալի, բա եթե անգրագետ է, դու այդ անգրագետին 800 կամ 1000 կամ 1 միլիոն դրամ ո՞նց ես տալու։ Ինչի՞ եմ սա ասում, որտեղ բազմաթիվ ուսուցիչներ կան, որ նախորդին ինձ ասում են, դետիկին Զորաբյան ջան, մենք էլ հանրահավաքին չենք գալու ամսի 5-ին, որովհետև հունվարի 1-ից մեր աշխատավարձը դառնալու է 1 միլիոն դրամ։ Այո, երկրում մեծ փողեր կան, բա մի հատ չեք ուզում հետաքննող լրագրողներ, պարզեք այդ փողերի աղբյուրը։ Միգուցե ըստ օգտագործեմ Նիկոլի տերմինալոգիան, ըստ օդում կախված լուրերի, դրանք սորոսական խողովակներով եկող թուրքական փողեր են, սորոսական խողովակներով եկող կամ ուղակի ներդրումներ են թուրքական, բա չեք ուզում մի հատ հետաքննեք, այո, երկրում լիքը փող կա, որտեղից է փողը, փլված, ավերված տնտեսություն, Հայաստանի տնտեսությունը այդքան վերարտադրողականություն չունի, այդքան քաշ կներեք կանխի գումար ունենալու համար, այդ ներարկումները արվել են Հայաստանի տնտեսության մեջ, Եվրոպական միության ներարկումներին ես շատ ուշադիր հետևում եմ, դրանք շատ փոքր թվեր են կազմում, ներարկումները ինչպես Շառլ Միշելը ասեց, մեծ ներարկումները միլիարդների կլինեն միայն խաղաղության պայմանագրից հետո, ասում է ուտրըմ ստուլյա, վեչերըմ ձենգի, այսինքն կտակ կստանան խաղաղության պայմանագիր, որտեղ Արցախը կպեչատվի, կամրագրվի Ադրբեջանի կազմ, երեկոյան կստանաք մեր խոստացած միլիարդները, կստանան, չեն ստանա կամ իրենք էլ վերահսկելու են այդ ծրագրերը, հասկանալի է, որ դրանք բացառապես ուղված են լինելու սեռական փոքրամասնությունների, շահերի պաշտպանության, բռնության ենթարկված կանանց, ես չգիտեմ ինչ է լինի, ես էլի եմ ասում, ես տոլերանտ մարդ եմ, ցանկացածի իրավունքը ինձ համար հարգելի է, բայց դա ուղված չի լինելու այդ գումարներով, արգելվելու է հզորացնել հայոց բանակը, այն գումարները, որը գալու է խաղաղության պայմանագրի կնքումից հետո, եւ պատահական չէ, որ կարևոր ռազմավարական նշանակության ՊՆ-ի պաշտպանության բալանսի վրա նստած շենքեր համված են աջուրդի, Նիկոլ Փաշինյանին պետք է ամորցատված բանակ, ամորցատված փալաս զինվորականներով եւ գեներալիտետով, ինքը 71 անշարժ գույք, այո 71 կարևորագույն, մի հատ նայեք թե ինչ անշարժ գույք է, որը օտարվել է, եւ այդ երկրորդ զինավան Մուրացանի փողոցում, ես Երևանի 10 անգամ դերցել եմ ասել, Մուրացանի փողոցում գտնվող պաշտպանության նախարարության բուժվարչության շենք շինություններ, արշակունյաց Բողոտա 4-1 դրոպ, այո, այո, դրանք բոլորը պաշտպանական ռազմավարական կարևորագույն ֆունկցիա իրականացնող, այո, այո, ամբողջը վերացվում է, որովհետև ուզում եմ հիշեցնել Ալիևի ասածը, մենք թույլ չենք տալու Հայաստանի բանակի, չի ասում է հզորացում, ոտքի կանգնում, որտեղ էլ պահեք, գտնելու ենք, թիրախավորելու ենք եւ ոչնչացնելու ենք, հա, և եթե հարցեր կան, եթե չէ, կարծում եմ ես հիմնական են ինչ ուզում էի ասել, հա, բաղմա հանրահավաքին, գիտեք, անկեղծ ասած, գիտեք, ես միշտ անկեղծ եմ, ես չեմ սիրում կեղծել, ես չեմ սիրում ասել մի բան, ինչ ինձ սրտից չի գալի, ես չեմ գնալու վաղվա հանրահավաքին ընդդիմադիր այս կամ այն գործչի համար, այնտեղ անուններ կան, որոնք պատկերացնում են, որ խոսալու են արդեն իրենց հայտնի բարերից ին երակներով սրբազան սարսուր անցնում, չեմ ուզում լսել, չեմ ուզում լսել, բայց ես գնալու եմ, ինձ համար վաղվա հանրահավաքը մեկ առաջնորդ եւ մեկ լիդեր ունի, Հայաստանն է ու Արցախն է, վաղվա հանրահավաքի առաջնորդը, հարթակում խոսացող ոչ մեկը չի, ինչ որ իրենք խոսելու են, իրենցից լավ էլ գիտենք, այստեղ տիկին Լիդան էլ, տիկին Հայաստանն էլ անժանալ, դո ձեզանից լավ էլ կխոսանք, ձեզանից խարիզմատիկ էլ կխոսանք, ձեզանից էներգետիկայով էլ կխոսանք, բայց պիտի գնան, ես գնում եմ, որպիսի իմ ներկայությամբ մեկ հոգի ավել լինի Արցախի եւ Հայաստանի կողքին, ես գնալու եմ վաղվա հանրահավաքին, որպիսի մենք լինենք տասնյակ, տասնյակ, տասնյակ հազարներ, որպիսի եթե մենք իսկապես լինենք 50, 60,
70-80-100,000, այդ ժամանակ վստահեցնում եմ ձեզ, հենց տեղում կարող է իրավիճակ փոխվել։ Ես չեմ գնում հարթակում ելույթ լսելու, ոչ մեկի ելույթը ինձ հետաքրքիր չի, ոչ մի բառ ես չեմ ուզում լսեմ, մենք ամեն ինչ գիտենք, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Կապիտուլյան, չգիտեմ Պրահյան համաձայնագիր, Սոչի, այդ ամենը բոլորս գիտենք, այսօր ժողովուրդը մեկ բան է ուզում, փրկել Արցախը, Հայաստանը, հերացնելով այս իշխանությանը, այս իշխանությանը հերացնել հնարավոր է, միայն ձեր շատ, շատ, անսահմանափակ, մեծ ներկայությամբ, եւ մտածել, որ դե լավ, ես չգամ, մի հատ նստեմ, տենամ ինչ են խոսում, եթե տենամ լավ ինչ որ ոչ մի բան էլ մի սպասեք, ասելու են են ինչ որ ասել են միշտ, ոչ մի նոր բան, որ դուք չգիտեք կամ ես չգիտեմ, չեն ասելու, որովհետև իրենք էլ մեղավոր չեն, իրենք էլ են պարտվել, ինչ որ կարող էին ասել են, ես չեմ մեղադրում ընդդիմությանը, մենք անընդհատ այդ մարդկանցից պահանջում ենք իրենց պլանկայից վերև թռիչք, դա հնարավոր չի, այսա այդ մարդկանց պլանկան էսա, չկա, հիմա Նիկոլը եկել է ժողովրդով, միակ բանը, միակ գործիքը, այդպես կոպիտ ասեմ, ինչից սարսափում է Նիկոլը, դա ժողովուրդն է, դուք շատ եղաք, վստահ եղեք, ինքը գնալու է, հիշում եք, որ ինքնաբուխ սեպտեմբերի 14-ին բոլորս հավաքվեցինք ազգային ժողովի մոտ, գնաց մտավ չգիտեմ որտեղի բունկերի, ասում են հա տուալետը, եւ ասեց չկա տենց բան, ես ոչ մի բան չեմ ստորագրելու, վաղվա ձեր ներկայությունից է կախված, Նիկոլ Փաշինյանը կմնա իշխանության թե ոչ, վաղվա ձեր ներկայությունից է կախված, մենք կկարողանանք ջերմուկի դիրքերում մեր անթախ տղաների դիակները վերցնել ձեռքի վրա ու որպես մասունք հանձնել իրենց ծնողներին, վաղվա ձեր ներկայությունից է կախված, կմնա Արցախը հայկական թե ոչ, հարգանքս Արցախի ժողովրդին, այն որ ադրբեջանական փթած հագինազը գրում էր Արցախում ապրում է հազիվ 30-35,000, 150,000-ից 60-65,000-ը եկել էր, ցույց տանք Արցախին, որ մենք կանք, որովհետև եթե չլինի Արցախը, չի լինելու նաև Հայաստանը, այսքանը, շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ, հետևում էիք մեզ, շնորհակալություն։